խնդրեմ, ինչ արդյունք։ Օրերս Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել Հանրային հեռուստաընկերությանը եւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի գործընթացից, հետեւել եք հա եւ ինչ գնահատական կտակ, ինչպես կմեկնաբանեք բանակցային գործընթացի եւ ոչ միայն արված հայտարարությունները նրա։ Եթե ցույց տալերացնեմ, առավելևս որ մեղավորության սլակները ձեզ են։ Ես անկեղծ ասած այդ ելույթի մեջ տեսել եմ բազմաթիվ ստեր ու կերծիքներ, ինչպես միշտ, բայց պետք է հստակ ընդգծեմ մի կարևոր հանգամանք. Հայաստանի կառավարիչը խոստովանեց, որ ինքը Լեռնային Ղարաբաղը զոհաբերել է գիտակցաբար, երբ որ նա խոսում էր ինչ-որ մահակների մասին, այսինքն իր համար Լեռնային Ղարաբաղի հարցը մահակ էր Հայաստանի գլխին, ուղղակի ես չհասկացա, թե ո՞ր մահակների մասին էր խոսում, կամ ովքեր էին այդ մահակները պարզել Հայաստանի գլխին. Համանախագաները, ովքեր հինգ անգամ գրավոր հայտարարություն են տարածել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին, որ այն պետք է որոշվի ազատ կամ արտահայտությամբ. Որ երկրի մասին էր խոսում, ու մասին էր խոսում, որ մահակ է պարզել Հայաստանի գլխին, միգուցե այն երկրի, որը մեզ միլիարդներով անվճար և զեղջգներով սպառազինություն է մատակարարել, և ինչ ամբողջությամբ ինքը հանձնել է Ադրբեջանին, բայց գոնե հասկացանք բոլորս իր խոստովանությունը, եւ ինքը շատ ճիշտ է ասում, միակ ճիշտ բանը որ ասեց, ինքը գիտակցաբար է զոհել Ղարաբաղը։ Ինքը ասում է, պարոն նախագահ, որ ըստ էության Ղարաբաղյան հարցի լուծում ըստ էության որևէ փաթեթով չէր ենթադրվում, եւ պնդում է, թե միակ տարբերակը, որ լուծում է ենթադրում, իր ասելով Մեղրիի տարբերակն է, դրանից հետո նաեւ պարզաբանելով ասում է, որ 16-ից հետո իհայտ է եկել նաեւ երրորդ փաստաթուղթ, որով առհասարակ սկսվում էր պետական ոչ միայն տարածքների հանձնման հարցների օրակարգում, արդեն պետական կարգի լուծարման խնդիրը դեռ այդ ժամանակ է ասում, ինչպես կարձագանք եք։ Ինքը ստում է, ինքը պայծառատես չի, որպեսզի ենթադրություններ անի ապագայի մասին։ Շատ հստակ մենք ասել ենք, մենք ունենք բոլոր փաստաթղթերը, թող ինքը ցույց տա մի փաստաթուղթ, որտեղ իր ասածը տեղ է գտել, և թող ասի, այ սրանով փակվել էր Լեռնային Ղարաբաղը։ Ասում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ, որ ինքը պետք է որոշեր Լեռնային Ղարաբաղը ոնց պետք է իր կյանքը կազմակերպի մինչև վերջնական կարգավիճակը, ըստ իրեն դա արդեն ենթադրում էր միջանկյալ կարգավիճակի այդ ստատուս քվոյի զրոյացում։ Նորից եմ ասում, ինքը արդյոք պայծառատես է, որ այդպիսի ենթադրություններ է անում, բայց գոյություն ունեն փաստաթղթերը նախագծել, համաձայն ոլի Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում էր ազատ կամ արտահայտությամբ։ Թող ասի, որ այդպիսի բան չի եղել ու հրապարակի որևէ փաստաթուղթ։ Մենք ինչ ասում ենք, դա հաստարկում ենք եղած թղթերով, փաստաթղթերով։ Բայց այդ ՄԱԿ-ի փաստաթղթը, պարոն նախագահ, Նիկոլ միջանկյալ կարգավիճակի զրոյացում էր դա ենթադրում, եւ կա նման փաստաթուղթ, պարոն նախագահ։ Ոչ, ես հավաստիացնում եմ, եւ ոչ միայն խոսքերով եմ հավաստիացնում, կամ բոլոր փաստաթղթերը, առ այն, որ Ղազանից հետո որևէ էական բան չի փոխվել բանակցային պրոցեսում, որ Ղազանից հետո միշտ, անկախ նրանից, թե ձևակերպումները ինչպիսին են եղել, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում էր
ազատ կամ արտահայտության։ Նիկոլ Փաշինյանը մեղադրեց նաև նախկին իշխանությունը։ Փոփոխության ենթարկվում էր, բայց այդ փոփոխությունները էական բան չէին փոխում։ Լեռնային Ղարաբաղը հնարավորություն էր ունենում իր ընտրված մարմիններով, իր նշանակված կառույցներով կառավարել կյանքը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Նաև մեղադրեց նախկին իշխանությունը եւ ինքա եւ նախկինները ռեսուրս են ուղղել Արցախին, միջդեռ պետք է Հայաստանին ուղեին, այսինքն ամբողջ ռեսուրսները վատնվել է, երբ պարզել, որ հարցը լուծված է։ Արդյոք նման բան եղել է եւ այս այն ջանքերը, որ գործադրվել են, զուր է։ Նախ ինքը չի ասել ռեսուրսը ուղղել, ինքը ասել է, որ հսկայական, թե չգիտեմ, առուձի բաժինը ռեսուրսներին ընդեղ է ուղղել, ինչ որ սուտ է բացարձակապես, սուտ է։ Որ ռեսուրսների մասին է խոսում, թող ավելի հստակ ասեմ։ Լեռնային Ղարաբաղի բյուջեն ձևավորվում էր ինչպես իրենց ներքին հարկերի հավաքումից, այլ միջոցներից, այնպես էլ Հայաստանից տրվող վարկով, որը հստակ տոկոսը չեմ ուզում ասել, որը կազմում էր մեր բյուջեի միզեր մասը, փոքր մասը, չնչին մասը։ Այո, ես չեմ բացառում, որ այնտեղ նաև լրացուցիչ ծախսեր են եղել է սպառազինությունների ձեռքբերում եւ այլն, բայց դա չի կարող լինել առույթի բաժինը։ Պարոն նախագահ, դա դրանք փաստերով ապացուցված բան են, շատ ակնհայտ է։ Եվ եթե նույնիսկ շատ մեծ ռեսուրս պետք է դնեինք, մեր ազգային խնդիրը լուծելու համար, իհարկե պետք է դնեինք, պարտավոր էինք դնել։ Բա ով էր հենց այնպես, առանց որևէ բանի տալու մեզ։